Չնորակենք քողարկումը Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մենթյու Միլլերը հայտարարել է թե Ադրբեջանն ու Հայաստանը վերջին մեկ տարում զգալի առաջընթաց են գրանցել բանակցություններում ողջունում են խաղաղության հասնելու աշխատանքը աջակցում երկրների ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը հուսով են որ կայուն խաղաղության պայմանագիրը կստորագրվի Արդգորս նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Խորվաթիայի վարչապետ Անդրեյ Բլենկովիչի հետ, քննարկել են տարածաշրջանային անվտանգության եւ գայունության հարցեր։ Միրզոյանը Խորվաթիայի վարչապետին է ներկայացրել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի եւ հարավային Կովկասում խաղաղության հաստատման վերաբերյալ հայկական կողմի մտեցումները՝ հիմնված ցանր հայտսկզբունքների վրա։ Անդրադարձ է կատարվել նաեւ խաղաղության խաչմերուկ հայեցակարգին, դրա քաղաքական եւ տնտեսական բաղադրիչներին։ Հայաստանում միացյալ նահանգների դեսպան Քրիստինա Քվիննն ու պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն աշխատանքային ընդդիքի ընդհացքում քննարկել են պաշտպանության բնագավառում հայ-ամերիկյան համագործակցության տարածաշրջանային անվտանգության հարցեր։ Փողարջապետ մայեր Գրիգորյանն ընդունել է հարավային Կովկասի եւ Վրաստանում ճգնաժամի հարցերով եվրամիության հատուկ ներկայացուցի Տոյվո Կլարին քննարկել են տարածաշրջանային zagatsումները։ Փողբարչապետը ներկայացրել է ղաղաղցան խաշմերուկ նախագիծը, որով հստակ նկարագրվում է տարածաշրջանում տրանսպորտային եւ այլ ենթակառուցվածքային կապերի ապաշրջափակման հերանակարը, կառուցվածքը դրամավանությունը եւ հիմնական սկզբունքները։ Քննարկել են նաեւ ས་համանազատման գործընթացի հարցեր։ Թոյվո կվարը նաեւ արտգորս նախարարությունում է եղել, փող արտգորս նախարար Վահան կոստանյանը նրա ուշադրությունն է հրավիրել Ադրբեջանի նախագահի վերջին հարցազրույցում հնչած ապակառուցողական ու ղաղաղցան օրակ հայտարարություններին։ Կոստանյանը շեշտել է, որ ԽՍՀՄ նախկին անդամ պետությունները, այդ թվում Հայաստանն ու Ադրբեջանը, միմյանց սահմանները ճանաչում են 1991 թվականի Ալմաթայի հրճակագրի համաձայն, ու սահմանազատման աշխատանքները պետք է իրականացվեն ԽՍՀՄ փլուզման ողին արկա ամենավերջին քարտեզների հիման վրա։ Նախարարի տեղակալան գծել է Հայաստանի ինքնիշխան տարածքից Ադրբեջանի զինված ուժերի դուրս բերման հրամայականը։ Կոստանյանը հանդիպել է նաև Կովկասում եւ Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինային, քննարկել են Հայաստանի ՆԱՏՕ-ի ցանկացական հարցեր։ Կոստանյանը ներկայացրել է խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ հիմնական մտահոգումները՝ ընդգծելով, որ Ադրբեջանի նախագահի վերջին հայտարարությունները հակասում են բանակցությունների ամբողջ դրամա բանությանը։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը Ռիանովսին թված հարցազրույցում հայտարարել է թե Ռուսաստանն ակնկալում է Հայաստանի վարչապետի մասնակցությունը մայիսին Մոսկվայում կայանալի ԳԱՏՄ հովելանական գագաթնաժողովին։ Դեսպանը նաև նշել է թե Հայաստանից ռուսական ռազմականի դուրսբերման մասին խոսք չկա։ Եվրամիությանը ողջունել է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչի Հայաստան, Ադրբեջան եւ Լեռնային Ղարաբաղ կատարած այցի արդյունքներով հրաπαրակած զեկույցը նշել որ հանձնակատարի դիտողությունները մատնանշում են եվրամիական կոգմից ավելի վաղ արտահայտած որոշմտահոգություններ Լեռնային Ղարաբաղի հայության զանգվածային տեղահանման հետևանքով առաջացած ճապազանց բարդ իրավիճակի հետ Հայաստանի ղեկին արդգորս նախարար Վարդանոս Կանյանը գեկավարին նոր ձևավորված Արցախի ժողովրդի հավաքական հայրենադարձության եւ հիմնարար այլ իրավունքների պաշտպանության հանձնախումբը այն ստեղծվել է Արցախի հիմնական քաղաքական ուժերի հետ համագործակցությամբ։ Մինչև սեպ սեպտեմբեր Հայաստանում Եվրամիության դիտորդների թիվը 138-ից կհասնի 209-ի, չի հստակեցվում թե այս բային քանի նոր դիտորդ է միացել անznակազմին։ Առաքելությունը երեք ողջունել էր դիտորդների թիվն ավելացնելու Եվրամիության խորհրդի որոշումը։ Ադրբեջանի Խորհրդի նախագահ Սահիբա Գաֆարովան քննադատել է Ֆրանսիայի Սենատի ընթնաց բանაძևը նշել թե աշխարհում կան երկակի ստանդարտներ եւ որոշ երկրներ, որոնք այսօր չեն կարողանում Մարսել Ադրբեջանի ձերբերումները։ Ըստ Գաֆարովայի ֆրանսիան նման քայլերով ցույց է տալիս միջազգային իրավունքի նորմերի ու սկզբունքների նկատմամբ ցահայտ անհարգալից վերաբերմունք։ Ադրբեջանի նախագահը Միջազգային նանգների Նորդեսպան Մարկլիբի հետ քննարկել է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման հարցը։ Անդրադարձել են տնտեսական եւ էներգետիկ ոլորտներում, ինչպես նաեւ երկու երկրների գործարար շրջանակների գործակցությանը։ Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև ապրանքաշրջանառությունը 2023 թվականին կազմել է 4 միլիարդ 358 միլիոն դոլար, ինչը 17.5% ով ավելի է նախորդ տարվա համեմատ։ Ադրբեջանի առևտրային խոշոր գործընկերներից Ռուսաստանը երրորդ տեղում է Իտալիայից եւ Թուրքիայից։ Հետո Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Դավոսի տնտեսական համաժողովի ընթացքում կարճ զրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Նախագահները քննարկել են Հարավկովկասյան տարածաշրջանային իրողություններն ու վերջին զարգացումները։ Նույն օրը 336 կոմ և 1 դեմ ձայներով Ֆրանսիայի Սենատն ընդունեց Ադրբեջանի դեմ նոր բանաձև, որը դատապարտում է Արցախում Ադրբեջանի ռազմական հարձակումն ու ագրեսիան Հայաստանի տարածքային ամբողջականության ոտնահարման հետագա փորձերը։ Այն պահանջում է Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառում եւ Լեռնային Ղարաբաղ հայտնակցության վերադարձի իրավունքի երաշխիքների սահմանում։ Բանաձևը նաեւ հաստատում է Հայաստանի տարածքային ամբողջականության անձեռնմխելիությունը եւ կոչ է անում անհապաղ եւ անվերապահ դուրսբերել ադրբեջանական ուժերը Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Ինչպես եւ սпасելի էր Ադրբեջանը խիստ է հուզվել Ֆրանսիայի Սենատի Բանազեվից։ Դեռ Բանազեվի ընդունման նախորեին Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպան Լեյլա Աբդուլայևան հայտարարել էր, թե հաստատի բովանդակությունը կողմնակալ եւ անմիթ հիմնված է իրականությանից ծերու գտնվող սխալ տեղեկատվության վրա։ Տարածաշրջանում տևական խաղաղության հերանակարը պահանջում է, որ բոլորը բարձրացնան ու հասնեն խնդիրների մակարդակին, այլ ոչ թե թեժացնեն գրակը X-ի միկրոբլոգում գրելերնա։ Միլիմեժլիսի հիջազգային հարաբերությունների եւ միջխորհրդարանական հարաբերությունների հանձնաժողովը հայտարարություն է ընդունել Ֆրանսիայի Սենատի ընդդունած բանաձևի կապակցությամբ ադրբեջանական դրատավար միջոցների հաղորդման պատրաստարանի մեջ ասվում է որ ֆրանսիայի կառավարության վարած հակաադրբեջանական քաղաքականություն, այն թվում, ինչև այժմ ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատներում ադրբեջանի դեմ ընդունված բանաձևերի շնորհիվ երկու երկրների հարաբերությունները գտնվում են պատմության մեջ аմենածածեր մակարդակի վրա եւ ըստեայցան կարող են համարվել կասեցված Մجلس Հանձնաժողովը Ադրբեջանի կառավարությանը կոչ է անում Ֆրանսիայի դեմ պատժամիջոցներ կիրառել, սառեցնել Ադրբեջանում ֆրանսիացի ճշտոնյալների բոլոր ակտիվները, դադարեցնել բոլոր տնտեսական գործերը Ֆրանսիայի հետ երկրից դուրս բերել բոլոր ֆրանսիական ընկերությունները, նរարել տոտալը եւ կանխել ֆրանսիական ընկերությունների մասնակցությունը Ադրբեջանի պատվերով իրականացվող նախագծերում։ Ադրբեջանի խորհրդարանի հանձնաժողովը Բանաձևի ընդունման համար մեղավոր է համարել Ֆրանսիայի հայկական լոբին։ Ադրբեջանի մեջլիսի նախագահ Սահիվագա Ֆարովան հայտարարել է, թե աշխարում կան երկակի ստանդարտներ եւ որոշ երկրներ, որոնք այսօր չեն կարողանում մարսել Ադրբեջանի ձերբերումները, կողմնակալ եւ անարդար դիրքորոշում են ցուցաբերում Բաքվի նկատմամբ։ Գաֆարովան Ֆրանսիայի սենատի վերչին Բանաձևը կեղծավորության վառ օրինակ է, անվանել հայտարարելով, թե ֆրանսիան նման քայլերով ծ ազգային իրավունքի նորմերի ու սկզբունքների նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք։ Ադրբեջանցի խորհրդարանականները արտաքին գործերի նախարարությանը կոչ են արել քայլեր ձեռնարկել կանակայի, մահոհի, նուիհի եւ կորսիկայի անկախությունը ճանաչելու ուղղությամբ։ Նույնիսկ կորսիկան, որտեղ ամեն տարի բողոքի ակցիաներ են կայանում Ֆրանսիայի դեմ անկախության ճի ձգտում, բայց Ադրբեջանը հակաֆրանսիական իր քաղաքականության մեջ underfed. Անցած տարվա հունիսին Իլհամ Ալիևը Բաքվում չմիանալու շարժման համակարգող բյուրոյի գագատնաժողովում էր հայտարարել գումարել Ֆրանսիայի մեծadrել նեոգաուտատիրության մեջ իր աջակցությունը հայտնել կոմորյան կղզիներին, նոր Կելդոնիային, verչին մի քանի 100 տարում երբևէ Ֆրանսիայի տիրապետության տակ գտնվող աֆրիկյան երկրներին կորսիկային։ Ֆրանսիա-Ադրբեջան հարաբերությունների լարվածության մի թվում է հավանական վարկած արժե Եվս դիտարկել Ֆրանսիայի վարչապետի հրաժարականից հետո ձևավորված նոր կառավարության կազմում մշակույթի նախարարը նշանակվել է Ռաշիդա Դաթին։ Նա Փարիզի 7-րդ օկրուգի վարչական ղեկավարն էր ավելի վաղ Նախագահ Սարկոզի կառավարությունում աշխատonavարել է արտարադատության նախարար Սարկոզի խորհրդականներ, երբ վերջինը Ֆրանսիայի ներքին գործերի նախարարն էր։ Ֆրանսիայի եւ Ադրբեջանի հարաբերությունների վերելքը կապված է Սարկոզի նախագահության շրջանի հետ էս կoverline կամության խորհրդանიშը մեհրիբան Ալիևաններ, որը արժանացավ պատվո լեգիոն շքանշանի։ Այդ տարիներին նա, նա նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի վարիկամքի դեսպանի կոչման է հասել։ Ադրբեջանի ներքահաքական կյանքում այդ ժամանակահատվածը ճապազանց բարձր էր։ Իլհամ Ալիևը սփառում էր պաշտոնավարման երկրորդ ճամկետը։ Ֆրանսիայի անձամբ Սարկոզի կողմից Մեհրիբան Ալիևային խաղաղության <a> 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 հազիվ թե զուտ անձնական համակրանքի կամ մատուցած ծառայությունների դիմաց վարձահատուից լինելու ասպետական կեցվածքեր։ Նույն շրջանում ադրբեջանցի մի խումբ մտավորականներ, որ համախմբված էին հայտնի կինոռեժիսոր եւ սենարիստ Մաքս Սուդ Իբրահիմ Բեկովի շուրջ, մամլոմ բաց նամակ ղղեցին Ալիևին եւ fordernեցին, որ իշխանությունը փոխածի Մեհրիբան Ալիևային Ալիևը սակայն ընտրեց ճարտարագիտական համادرական հանդրախවերով աշտոնավարման ժամկետի սահմանափակումը վերացնելու և երրորդ անգամ աշտոնավարելու ճանապարհը։ 2016 թվականի սեպտեմբերին Ալիևը կազմակերպեց եւս մեկ հանդրախում եւ սահմանեց Արաջին փոխնախագահի եւ փոխնախագահների պաշտոն։ 2017 թվականի փետրվարի 2-ին Մեհրիբան Ալիևան նշանակվեց Արաջին փոխնախագահ։ Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահի Պատվավոր Ընդունելության ն Ալիևը ներկայացրեց Իրավա հյուրթին, Որթուն։ Ադրբեջանցի փորձագետների գնահատմամբ դա նշանակում է, որ Մեհրիբան Ալիևան այլևս բարձրագույն իշխանություն չի ունենա։ Մեհրիբան Ալիևայի մտերմուհի Ռաշիդա Դաթին նշանակելով մշակույթի նախարար, Ֆրանսիայի նախագահ Մակրոն ոչ ուղERTS կամ Ազդակե հղել Իլհամ Ալիևին, ինչը հասկացրել կամ ընդհանրացելնա, որ հետևողականորեն գնում է Փարիզի կամ Արնվազըն Ֆրանսիայի գործող նախագահի հետ բաց դիմակայության։ Ալիևը քաջ գիտի, որ Փարիզը Լեռնային Ղարաբաղի ախությունը չի ճանաչի, իսկ սենատի ванныеւը միայն կարոշճական ազդեցություն կունենա։ Մնում է ընդհանրել, որ նա կամ Ֆրանսիայի կամ աշխարհակահաղական որևէ կենտրոնի գործիքն է, կամ լուրջ մտավախություն ունի, որ չի հաջողվի իշխանությունը փոխանցել Որթուն։ Ալիևը հարավային շրջանները մեկնել առանց երկրորդ քեսի։ 2013-ի նախագահական ընտրությունների կարոզարշավի փուլում ադրբեջանական վետերան դիության աղբյուրները գրեցին, որ ՆԱՏԻԿՆՈՉը Իսրայել երկարատև Հունգստյանը ուղարկել։ Ֆրանսիայում Ադրբեջանի ղեկին դեսպան Արիֆ Մամեդովն ավելի վաղ հայտարարել էր, թե Փարիզի նկատմամբ Ալիևի իր բնութագրмам հիստերիկ վերաբերմունքի պատճառն անznական է։ Մամեդովը Պաշտոնանկություններից հետո հրաժարվել էր վերադառնալ Ադրբեջան, այժմ որպես վտարանդի բնակվում է եվրոպական երկրներից մեկում։ Նրա խոսքով ֆրանսիան հետաքննում է իր տարածքում Ալիևների ընտանեկան սեփականության հարցը նրա տեղեկացվածությամբ ֆրանսիացի հետաքննող լրագրողները փաստագրական ֆիլմ են նկարահանում, որը կբացահայտի Ալիևյան կեղտոտ փողերը եւ թարթարի գործն իր լուսումը կգտնի։ Խոսքը 2017 թվականի մայիսի 7-ին Ադրբեջանի զինված ուժերի Թարթարի բնակական կորպուսում Արյունալի Սպան դիմասինը, որի դատակնությունը շարունակվում է։ Մամեդովի Խոսկով հետաքննվում են նաև Ֆրանսիայում ղեկին նախագահների օրոք Էյդար Ալիև հիմնադրامي գումարներով մշակութային կենտրոնի կառուցումը եւ Մեհրիբան Ալիևայի ղեկավարած հիմնարկի այլ ապորինություններ։ KKG-ն ախքին դիվանագետ Մին Շայիգի գրጽիկով Ադրբեջանը Ռուսաստանի հանդեպ ստանձնել է արևմուտքի քննադատի պարտավորություն։ Նրա Դա գնահատման Պալիևի համար Միացյալ Նահանգների դեմ բացակայողությունն ճապազանց ռիսկային կլիներ։ Բացի այդ Վաշինգտոնը նման առիթներ չի տալիս իսկ Ֆրանսիայի դեպքում բացահայտ դժգողության պատճառներ կան։